Բարև ձեզ, սիրելի բարեկամներ։ Հայկական վիրտուալ համալսարանը եւ կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարությունը շարունակում է իր թանգարանային այցելությունների շարքը, եւ այսօր մենք գտնվում ենք Երևանի թանգարանում։ Գնացինք։ Եվ այսպեսով մենք գտնվում ենք Երևանի թանգարանում, եւ էքսկուրսավար Սուզանա Սարգսյանը մեզ կօգնի այսօր բացահայտել Երևանի գաղտնիքները։ Բարև ձեզ։ Հակիշտ ներկայացնեմ թանգարանի մասին։ Երևանի թանգարանը բացվել է 1968 թվականին, երբ տոնում էին Երևան քաղաքի հիմնադրման 2750-ամյակը։ Ընդհանրապես Երևան քաղաքի պատմությունը սերտորեն կապված է Վանի թագավորության պատմության հետ, եւ կոնկրետ Երևանի թանգարանի ցուցադրությունը ներկայացնում է Երևանի հիմնադրման պատմությունը։ Եվ հիմա, ինչպես տեսնում ենք, մենք գտնվում ենք սեպագիր արձանագրությունների մոտ, մի քանիսն եմ տեսնում, կարանցնացնեք ամենակարևորը կամ ամեն մեկը ինչ նշանակություն ունի։ Ընդհանուր առմամբ պեղումների ժամանակ հայտնաբերվել են 23 սեպագիր արձանագրություններ, որոնցից մի քանիսը ցուցադրվում են մեր թանգարանում, եւ դրանցից մեկն էլ հանդիսանում է Երևան քաղաքի անձնագիրը կամ ծննդյան վկայականը։ Այս է հայտնի Երևանի անձնագիր քարը, որտեղ գրված է. Խալդաստո մեծությամբ Արգիշտի Մենուայի որդին կառուցեց այս հոյակերպ ամրոցը, անվանեց այն Երեբունի, ի պատիվ Փիայնա երկրի եւ Սարսափ թշնամիների, ու կավարկած, որ Երեբունի է նշանակում է հաղթանակ, եւ Երևանը հենց Երեբունին տարադարձվել վերածվել է Երևանի, եւ ամենակարևորը նշենք, որ Երևանը մեծ է հռոմից 29 տարով։ Բոլոր սեպագիր արձանագրությունները հիմնականում ունեցել են տնտեսական բովանդակություն, որտեղից էլ մենք իմանում ենք, որ Վանի թագավորությունում շատ բարձր զարգացած տնտեսություն է եղել։ Ոչ միայն այդ տնտեսությունը, հողագործություն, այգեգործություն, խաղողագործություն, ինչին չէ նաեւ գինեգործությունը եւ քարեջրագործությունը։ Եվ մենք բոլորը շատ հպարտ ենք, որ Երևանը այն մի քանի քաղաքներից է, երևի շատ քիչ քաղաքներից է, որ ունի իր սեփական անձնագիրը։ Իհարկե Երևանը այն քիչ քաղաքներից է, որ ունի անձնագիր քարը, եւ պետք է նշել, որ ի ուրախություն բոլորիս Երևանը այսօր նշում է հիմնադրման 2801 ամյակը։ Ճիշտ այդքան էլ այս քարի տարիքն է։ Այս քարը եւս այսօր դարձավ 2801 տարեկան։ Խոսեցինք տնտեսական զարգացության մասին, հիմա կասեք մենք որտեղ ենք գտնվում։ Հիմա կոնկրետ մենք գտնվում ենք գինու պատրաստման կոպիտ ասած սրահում, խաղողագործությունը իր հերթին նպաստել է, որպեսզի զարգանար գինեգործությունը։ Այստեղ ցուցադրվում է հսկայական գինու կարաս, որի տարողությունը մոտավորապես 750 լիտր է։ Ոչ թե հետաքրքիր, որ նախքան այս կարասներն օգտագործելը աղտահանել են նմանատիպ ծխարկման անոթների միջոցով, մեջը ծծումբ են վառել, աղտահանել են, հետո նոր լցրել են գինին։ Գինին լցնելուց հետո վրան ավելացրել են քունջուտից պատրաստված ծետ, որպեսզի օդն ու գինին չշփվեն եւ գինին շատ շուտ չփչանար, չթթվեր, եւ գինին դատարկել են տարբեր փոքրիկ կավե սափորների օգնությամբ։ Եվ կարասների ներքևին հատվածը հատուկ է այդպես նեղարված, որպեսզի գինու նստվածքը նախ պահվեր ներքևի հատվածում եւ հեշտ լիներ հողի մեջ թաղելու համար։ Իմիջալից ուշադրություն դարձնենք այս լուսանկարի։ Այս նկարն արվել է պեղումների ժամանակ 1950-ական թվականներին, սա Թեշեբայնի ամրոցն է։ Պեղումների ժամանակ բացվել են թվով 8 գինու մառաններ։ Ու տեսնում ենք, որ բոլոր կարասները կիսով չափ թաղված են հողի մեջ, որպեսզի գինին պահին ավելի երկար եւ սառը։ Բացի գինեգործությունից զբաղվել են նաեւ գարեջրագործությամբ։ Պեղումների ժամանակ հայտնաբերվել են նմանատիպ սիգարաձև կավե անոթներ, որոնց միջից գտել են գարու եւ կորեկի ածխածած մնացորդներ։ Եվ այն փաստը, որ հազարամյակներ առաջ հայերը եւս իմացել են պատրաստել գարեջուր, ապացուցում են ոչ միայն այս նյութերը, այլ նաեւ պատմիչները, եւ նրանցից ամենահայտնին հույն զորավար եւ պատմիչ քսենոֆոններ անաբազիս աշխատության մեջ, բայց իհարկե նա այնտեղ կոնկրետ չի շեշտել, որ խմել է գարեջուր, այլ նշել է, որ խմել է գինի, որի մեջ լող են տվել գարու եւ կորեկի հատիկներ, եւ խմել է սնամեջ եղեգնյա ծողիկների օգնությամբ։ Եվ քանի որ մենք ենք ասում ենք գարեջուր, ենթադրվում է, որ այս գարեջուրի մասին էլ քսենոֆոնը խոսել է, ու նորից խմել են ծողիկների օգնությամբ։ Այս սրահում մենք տեսնում ենք որմնանկարների բեկորներ։ Մի փոքր մեզ կպատմեք, որտեղից են, ինչ են։ Այս որմնանկարների բեկորները հայտարարվել են նորից Երևանի ամրոցի, պալատի պատերն են զարդարված եղել որմնանկարներով։ Ուրեմն հիմնականում որմնանկարները բաժանում ենք երկու տեսակների՝ աշխարհիկ բնույթի որմնանկարներ եւ կրոնական բնույթի որմնանկարներ։ Աշխարհիկ բնույթի որմնանկարներում հիմնականում պատկերված էին որսորդության տեսարաններ, երկրագործության տեսարաններ, իսկ արդեն կրոնականում աստվածներ ու կենաց ծառեր։ Հիմնական գույները եղել են կարմիրը, կապույտը, ծիրանագույնը, կարմիր եւ սպիտակ։
սպիտակ գույները։ Գույները ստացել են բնական եւ արհեստական նյութերից, պետք է նշեմ, որ դերևս որթան կարմիր չի եղել, տարբեր են տարբեր հանքանյութերից։ Օրինակ, այս առաջին հոնանկարներում մեզ պահպանվել է չնչին իհարկե, ինքը ակի ինչ որ հատված է պատկերված։ Այստեղ ունենք ընձարյուծներ։ Այս կողմում ձին արդեն հստակ երևում է։ Եվ ունենք եզներ, ինքը հենց արդեն երկրագործության տեսարան է ներկայացնում։ Ինչն է հետաքրքիր, որ որմնանկարները բոլորը կիսադեմ են, այսինքն պրոֆիլից են։ Դա ավելի շատ կարիս է մի քիչ եգիպտական ազդեցությունը, քանի որ եղել են համաժամանակակից, ժամանակյա, և մեկը մյուսին ազդել է, թե եգիպտական ազդեցություն կարող ենք տեսնել, և թե ասուրական։ Ինչու՞ չէ, նաև նրանք են ազդվել ուրարտուի մշակույթից, վանի թագավորության մշակույթից։ Այստեղ մենք տեսնում ենք գավաթներ կամ ինչպես ասում են ռիտոններ։ Կպատմեք մի փոքր ինչ նպատակով են օգտագործվել այս գավաթները։ Իհարկե, այստեղ ցուցադրվում են ռիտոններ կամ եզերագավաթներ, որոնք գտնվել են պատահաբար նորարեշ բնակելի թաղամասից շինարարական աշխատանքների ժամանակ։ Այս եզերագավաթներն օգտագործվել են հատուկ ծիսակատարությունների ժամանակ, ենթադրվում է, որ օգտագործել են հեղման ծիսակատարության ժամանակ։ Նմանատիպ եզերագավաթներից մի քանիսը, որոնք գտնվել են պատմական Հայաստանի տարածքում, հիմա ցուցադրվում են Լուվրի թանգարանում, իսկ մեկն էլ բրիտանական թանգարանում։ Իրենք համարվում են տեղական արտադրանք, բայց իհարկե կրում են իրենց վրա հարևան երկրների ազդեցությունը։ Իսկ ինչ է նշանակում հեղման ծիսակատարություն։ Ուրեմն, տեսեք, այսինքն տվյալ ծիսակատարության ժամանակ կլինի թե ինչ որ պատերազմից հետո հաղթանակի տորակատարություն, իրենց լցրել են իրենց մեջ գինին, մի մասը խմել են, հետո մի մասն էլ արդեն ծորացնելով, հեղեղելով իրականացրել են տվյալ ծիսակարգը։ Դրա համար ենք կոչվում հեղման ծիսակատարություն։ Այստեղ հետաքրքիր ցուցադրություն եմ տեսնում, կարծես թե ուրարտական միջավայր է, մի փոքր կներկայացնեք ինչ է նշանակում։ Այստեղ ունենք մարտակառք, որտեղ տեսնում ենք երկու ձիերը, հետագայում ունենալու ենք նաև նետաձիգ զինվորին, իսկ սկզբանե մտահղացում կար ստեղծել ուրարտական միջավայր, որտեղ ավելի լավ պատկերացնեին 3000 տարի առաջվա մարտիկին, ինչ ձևի հագուստ է կրում, ինչ զենք ու զրահ է օգտագործում։ Ուրեմն, այսպիսի մարտակառքերով գնացել են ոչ միայն պատերազմ, նաև այս մարտակառքերը օգտագործել են որսորդության ժամանակ։ Այստեղ ի սկզբանե կապված են եղել երկու ձիեր, վարել է կարապանը, տեսնում են կարապանն արդեն իսկ պատրաստ է, հետագայում նաև ունենալու ենք նետաձիգ զինվորին, ինքը ամբողջական տեսքի դերևս բերված չի, նախապատրաստական փուլում է գտնվում, որը բավականին մեծ հետաքրքրություն է առաջացրել արդեն իսկ մեր այցելուներին, բոլորը շատ հիացմունքով են մոտենում այս տեսարանին, այո, նկարներ, որովհետև ես բավականին հետաքրքիր է պատկերացում կազմել, տեսնել, թե ինչպիսին է եղել 3000 տարի առաջով մարտիկը։ Շատ հետաքրքիր շրջայց ունեցանք թանգարանում, և այստեղ տեսնում եմ Էրեբունի միջնաբերդի մանրակերտը։ Կարող ենք հիմա գնալ հնավայր ամրոցը տեսնելու։ Իհարկե, մեծ սիրով։ Եվ այսպիսով մենք հասանք ամրոց, որտեղից բացվում է հիանալի տեսարան դեպի Արարատ սարը, և այս գեղեցիկ շինությունը կպատմեք մեզ։ Նախ երևի թե մի թեթև ինֆորմացիա ներկայացնեմ ընդհանրապես Էրեբունի ամրոցի մասին։ Էրեբունի ամրոցը կառուցվել է Քրիստոսի ծնունդից առաջ 782 թվականին հզոր արքա Արգիշտի առաջինի կողմից։ Էրեբունի ամրոցը գտնվում է 65 մետր բարձրություն ունեցող Արինբերդ կոչվող բլրի գագաթին, որը զբաղեցնում է մոտավորապես 3 հեկտար տարածություն։ Պայմանականորեն Էրեբունի ամրոցը բաժանում ենք 3 հատվածների։ Կոնկրետ մենք հիմա գտնվում ենք ամրոցի պահակատան դիմաց, որտեղ թողել են զենք զինամթերքը ձիերին, հետո նոր ոտքով բարձրացել և մտել են ամրոց։ Հիմա մենք կարող ենք առաջանալ և արդեն մտնել ամրոց, որտեղ կծանոթանանք ավելի մանրամասն հատվածների հետ։ Այս հատվածում դուք ևս կարող եք տեսնել Էրեբունի
ամրոցի, ինչպես նաև Երևան քաղաքի անձնագիր քարը, ընդհանուր առմամբ այս քարերը 4-ն են։ Երկուսը գտնվել են մուտքի մոտից, իսկ երկուսն էլ ամրոցի տարածքից, որպեսզի ամրոց մտնողը եւ ամրոցից դուրս եկողը իմանա, թե ով է կառուցել Երեբունին։ Այստեղ մենք կարող ենք տեսնել երկրորդ բնօրինակ քարը, ինչպես նշեցի, դրանք 4-ն են։ Առաջինը մենք արդեն իսկ տեսանք թանգարանի սրահում, սա երկրորդն է, երրորդը եւս գտնվում է մեր թանգարանում, իսկ 4-րդը ցուցադրվում է Հայաստանի պատմության թանգարանում։ Բովանդակություն ամբողջությամբ նույնն է, դրանք համարվում են 4 բնօրինակ կրկնօրինակներ, այսինքն իրենք բովանդակությամբ նույնն են, բնօրինակն են, բայց կրկնօրինակում են մեկը մյուսին։ Հիմա մենք ամրոցի տարածքում ենք։ Ես կխնդրեի նշեք կոնկրետ որ մասում են գտնվում ամրոցը։ Ինչպես նշեցի, Երեբունի ամրոցը պայմանականորեն բաժանում ենք 3 հատվածների։ Հիմա մենք կոնկրետ գտնվում ենք հրապարակի տարածքում եւ կարող ենք մի քիչ առաջանալ եւ արդեն հասնել դեպի կրոնապաշտամունքային հատված, որտեղ եղել է նրանց առաջին գերագույն աստված Խալդի տաճարը եւ միջնաբերդի ամենաբարձր կետը, զիգուրատը կամ աշտարակը, որն օգտագործվել է թե կրոնական, թե պաշտպանական նկատառումներով։ Պետք է նշեմ, որ սիստեմատիկ պեղումներ Երեբունի ամրոցում սկսվել են 1950-ական թվականներից եւ մինչ օրս էլ ինչ-ինչ դաթարներով շարունակվում են։ Եվ արդեն երկար տարիներ է հայ-ֆրանսիական համատեղ խաշավախումբը այստեղ իրականացնում է պեղումներ։ Պեղումների արդյունքում գտնվել են բավականին հետաքրքիր նյութեր, տարածքներ են բացվել։ Կուզենամ անդրադառնալ, մի վերջերս հայտնաբերվեց ամենահին փողոցը։ Մենք կարող ենք առաջանալ եւ իհարկե տեսնել ամենահին փողոցը, թե որ հատվածում է գտնվում։ Վերջին տարիներին պեղումների ժամանակ մոտավորապես այս հատվածում բացվել է Երևանի ամենահին փողոցը, Խճապատ փողոցը իհարկե, որը ցավոք սրտի հիմա հողով ծածկվում է, քանի որ յուրաքանչյուր տարի պեղումներից հետո նույն այդ պեղավայրը հողով ծածկում են, որպեսզի շերտը պահպանեն, պեղվածանավայրի շերտը պահպանվեն։ Իսկ այն դիմացի հատվածում դու կարող ես տեսնել վերջին թարմ արդյունքները պեղումների, որովհետև ընդամենը մի քանի օր առաջ են ավարտվել Երեբունի ամրոցի պեղումները այս տարվա համար նախատեսված, որը նորից իրականացրել է հայ-ֆրանսիական համատեղ աշավախումբը։ Այս տարածքում գտնվել է նորից ինչ-որ մի տաճարի հիմք, շատ հետաքրքիր մի զուգատիպություն։ Մենք գտնվում ենք հիմա գլխավոր Խալդասո տաճարի դիմաց, փաստորեն տաճարի հետ մեկտեղ գտնվում է նորից մեկ այլ ուրիշ տաճարի հիմք։ Հիմա մենք գտնվում ենք Երեբունի ամրոցի պալատական հատվածում, համեցեք դեպի արքայական պալատ։ Ինչպես կարող եք տեսնել, ամենուրեք մեր Երեբունի ամրոցում կան սեպագիր արձանագրություններ, այստեղ եւս բացառություն չի, որը մեզ ինֆորմացիա է տալիս, որ մենք կոնկրետ գտնվում ենք պալատական հատվածում։ Իմիջայլոս նորից բնօրինակը։ Այստեղ գտնվում են բնակելի սենյակները եւ սուսի տաճարը։ Ուրեմն, ինչն է հետաքրքիր, որ այս տարի նորից այս հատվածում եւս իրականացվել են պեղումներ եւ Սուսի տաճարի անմիջապես դիմացի հատվածում բացվել է Խճապատ նորից հիանալի տարածք։ Որը թվագրվում է Քրիստոսի ծնունդից առաջ 7-րդ դար։ Այստեղ մենք կարող ենք տեսնել բնակելի սենյակի մի օրինակ, որպես շինանյութ օգտագործել են քարը, կավը, որը հիմքը շարել են տուֆից, պատերն արդեն բարձրացվել են, չթրծված հումաղյուս են օգտագործել։ Տանիքի գերանները շարել են կողքողքի կամ վանդակաձև, երկու դեպքում էլ սրանց վրա փռել են եղեգն, այնուհետև պատել են հաստ կավե շերտով, որպեսզի լիներ ավելի ամուր եւ ջրակայուն։ Այժմ մենք գտնվում ենք Երեբունի ամրոցի տնտեսական հատվածում, որտեղ եղել են գյուռմառանները, հացահատիկի շտեմարանները եւ զինանոցը։ Կոնկրետ այս դեպքում ես ուզում եմ մատնանշել այս գինու կարասը, եթե ուշադիր լինենք, գինու կարասի վերին շուրթը հստակ երևում է։ Ինչպես հիշում եք, թանգարանում մենք անդրադարձանք գինու կարասներին, որ կարասները կիսով չափ թաղել են հողի մեջ, որպեսզի գինին պահին ավելի երկար եւ սառը, եւ դրա վառ օրինակը մենք հիմա կարող ենք տեսնել։ Ինչպես տեսնում եք, այս տարածքում դերևս պեղումները ավարտված չեն, դերևս պեղումները շարունակվում են եւ որոշ բեկորներ արդեն հողից հանել են, պեղե վերջացրել են, իսկ որոշներ մինչև հիմա էլ այսպես պահպանվել են։
Հետագայում երևի թե նորից բոլորը կհանվեն եւ իմի կբերվի ընթացքում թե քանի կարասներ են այս տարածքից հայտնաբերվել, ինչ տեսակի կարասներ են եղել, ինչ չափսի կարեւորը, որովհետեւ կարասների տարողությունը հասել է մոտավորապես մինչեւ 1500 լիտրի։ Իսկ պեղումները նորից շարունակվել են։ Պեղումները ընթացքի մեջ են, յուրաքանչյուր տարի տարածքում պեղումներ են իրականացվում, նորանոր նյութեր են ի հայտ գալիս։ Ահա, իսկանով ավարտեցինք մեր շրջայցը Երևանի ամրոցը, հուսով եմ, որ հավանեցիք, տպավորվեցիք մեր հնությամբ։ Այսքանը։ Շատ շնորհակալ եմ, թույլ տվեք եւս մեկ անգամ շնորհակալություն հայտնեմ ձեզ, Սուզանա ջան, եւ ամբողջ ձեր թանգարանի անձնակազմին, հատկապես մեր տնորենին։ Ահա, այսպիսով ավարտում ենք մեր շրջայցը եւ Եվս մեկ անգամ շնորհակալություն հայտնեմ Հայկական վիրտուալ համալսարանին եւ կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարությանը այսպիսի հնարավորություն ընձեռելու համար եւ հուսամ սիրելի բարեկամներ, լինելով Երևանում, անպայման կայցելեք թանգարանը եւ ամրոցը տեսնելու, ինքներդ բացահայտելու մեր գեղեցիկ քաղաքը եւ նրա գաղտնիքները։